Chilinum migiugatielinum ov aprume antarik ochkin na oner mi mets aigi hin khnzoreniov yev urish buitser tsare yev geghetsik tsagikner yev giugatsin pokrer na sovrabar khnzoreni et erkhagum ait jamanak khnzoreni neran ir amenalav khnzornern er talis բայց հետո խնձորենին ծերացավ և դադարեց խնձորներ տալուց։ Հիմա, երբ գյուղացին էլ խնձոր չէր ստանում, նա որոշեց, որ ծառը անպետք է։ Եվ որոշեց կտրել ծառը և փայտը օգտագործել կահույք սարքելու համար։ Իր կարծիքով, քանի որ ծառը շատ մեծ է և հին, շատ լավ կահույք կկարողանա սարքել։ Նա մոռացավ, որ երբ փոքր էր նա միշտ բարձանում էր ծառ և խնձորները ուտում։ Հիմա խնձորենու վրա ապրում էին մի քանի փոքր կենդանիներ, սկիուռեր, թռչուններ, միջատներ և այլն։ Երբ գյուղացին սկսեց ծառը կտրել, բոլորը ներքև շտապեցին, հավաքվեցին գյուղացու մոտ և ասեցին. Խնդրում ենք, մի կտրիր ծառը, երբ դու փոքր էիր, մենք քո հետ այս ծառի տակ խաղում էինք, սա մեր տունն է և ուրիշ տեղ չունենք գնալու։ Բայց գյուղացին նրանց չլսեց, նա բարձրացրեց իր կածինը և իր արանցումը մեծացավ։ Խնդրում եմ, մի կտրիր ծառը և ավիրիր իմ տունը և երեխաներին, ասաց սկյուռը։ Խնդրում եմ, մի կտրիր ծառը և քանդի բունս, ասացին փոքր թռչունները։ Խնդրում եմ, մի կտրիր խնձորենին, ասաց մորեխը, բայց գյուղացին մոռացավ իր մանկությունը և ընկերներին։ Նա սկսեց ավելի արագ կտրել ծառը։ Կենդանիները հուսահատվել էին, նրանք ամեն ինչ կանեին, որպեսզի խնձորենին փրկեն։ Փոքր կենդանիները ասացին. Մենք կերկենք քո համար, երբ աշխատես դաշտերում, մենք կմեծացնենք քո որդուն, նա չի լացի, այլ ուրախ կլինի, դու կսիրես մեր երգը և երբեք չես հոգնի։ Բայց գյուղացին նրանց չեր լսում, ինչքան խնդրում էին, նա շարունակում էր ծառը կտրելը։ Հանկարծ նա մի փայլուն բան նկատեց, նայեց և հասկացավ, որ այն փեթակ է, մեղրով լի։ Նա մի քիչ վերցրեց և կերավ, մեղրի համը իր մեջ փոքր տղային արտնացրեց, հանկարծ մանկության հիշողություններ հիշեց, մեղը այնքան համեղ էր, որ նորից էր ուզում, նա ուրախացավ, շեպտաց և ասաց, սա հիանալի համ ունի։ Հասկանալով գյուղացու տրամադրության փոփոխությունը, կենդանիները ասացին, ես քեզ միշտ կտամ քաղցր մեղը, ասաց մեղուն, ես կկիսեմ իմ ընկույզները քո հետ, ասաց սկյուռը, մենք կերկենք քո համար, ասացին թռչունները։ Վերջապես գյուղացին հասկացավ իր սխալը և կացինը իջացրեց։ Նա հասկացավ, որ ծառը շատերի համար տուն է։ Նա հասկացավ, որ ծառը իրականում պտուղներ տալիս է։ Նա ուզեց, որ իր որդին նրա մանկության նման մանկություն ունենա։ Նա ասաց կենդանիներին. Ես խոստանում եմ, որ ես երբեք այս ծառը չեմ կտրի։ Ես հասկացա իմ սխալը և կթողնեմ, որ դուք խաղաղությամբ ապրեք։ Եվ կենդանիները խնձորենու մեջ ուրախ ապրեցին։